ան դաթար մենք նույն ցիկլի մեջով ենք կարծես թե անցնում, գալիս են այստեղ խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր ուժերը, բայց իմ խորին գնահատմամբ ռևանշիստական ուժերը խոսում են, օրինակ, բովանդակային հարցերից, խոսում են, որ եկեք կարծիքներ հայտնենք, իրար չանվանարկենք եւ այլն, բայց նույն բանը ինչ է եղել պարոն Օհանյան։ Ռևանշիստական դե հիմա տեղից մի Բոլորով ես մենակ, հա, ոնց է, ելույթ եմ ունենում, ամբիոնի մոտ եմ, սա քաղաքական թիվ 1 ամբիոնն է, եւ ես ձեզ կոչ եմ անում եւ հորդորում եմ հարգել ես ամբիոնը, եւ դուք էլ լռեք, երբ որ ես ելույթ եմ ունենում։ Հանգիստ։ Ոնց է դուք։ Պարոն Վարդևանյան, հանգիստ։ Ժողովուրդ ջան, հանգստացեք։ Պարոն Հակոբյան։ Այստեղից արձագանքելը կարող է պարոն Օհանյան, ինչի՞ համար եք ես անում։ Ինչ եք տեղից արձագանքում։ Խնդրում եմ այլևս նման գործառույթ։ Ուրեմն Տիկին Գյուրեղյան, հանգիստ, հանգիստ Տիկին Գյուրեղյան։ Ես ձեր խմբակցության ղեկավարի հետ եմ խոսում, հարգալից վերաբերմունք ունեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղից այլևս չարձագանքել եւ պարոն Հովանեսյանի ժամանակը նորից դրեք, որպեսզի իր ելույթը կարողանա ձևակերպի։ Խնդրեմ։ Հանուսան սկսեք ելույթ։ Ես հենց սրա մասին էի խոսում, խոսքի արժեքի մասին, եւ մեր բոլորի ուշադրությունն ուզում եմ հրավիրել խոսքի արժեքի վրա, որովհետեւ երբ որ մենք ինչ որ մի բան ասում ենք, ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, այդ խոսքի հետևանքները դրական եւ բացասական իմաստով իրենց արտահայտումն են ունենում ամենատարբեր իրավիճակներում։ Եվ դրա համար ես առասարակ կոչ եմ անում, որ բոլորս էլ առասարակ ֆիքսել ենք, որ հիմնականում խորհրդարանում ներկայացված ռևանշիստական ուժերը միշտ բովանդակության հետ խնդիրներ են ունենում, ամեն դեպքում ես այդպես եմ ֆիքսել, որովհետև փորձում են իրենց մտքերը համեմել հիմնականում իրականության հետ կապ չունեցող հայտարարություններով, եւ ես կոչս նրա մասին է, որ գիտեք, բոլորը ձեզ տեսնում են, բոլորը ձեզ լսում են, բոլորը գիտեն դուք ինչի մասին եք խոսում, եւ շատ բացահայտ եւ ակնհայտ մեկ վարկյանում մարդիկ միանգամից իրենց գնահատականը տալիս են ձեր ասած խոսքի մասին, եւ հետագայում էլ արդեն դրանք իրենց հետևանքներ են ունենում ռեալ կյանքում։ Եվ ավելի կոնկրետ լինեմ, որ ասացներս ավելի ընկալելի լինի, օրինակ այսօր օրինակ Տիկին Վարդանյանը իր հարցադրումը համեմում է մի արտահայտությամբ, ասում է ձեր վարչապետը ասել է փող չկա, գնա չկա, կարտոֆիլ չեք կարողանում ուտեք, կանաչի կերեք։ Ասենք բոլորս գիտենք, որ նման բան որևէ մեկը երբեք չի ասել, եւ բացահայտ է, որ այս արտահայտությունը սուտ է։ Այսինքն ինչ իմաստ ունի ստով համեմել ձեր հարցը, եւ դրանով ինչ եք դուք շահում, ոչինչ չեք շահում, այլ ընդհակառակը, ես կարծում եմ ավելի շատ մենք ենք շահում, քան դուք։ Կամ երեք աղվանը Վարդանյան գալիս է այս ամբիոնի մոտ, հույրան թույլ է տալիս, օրինակ արտահայտություն անի իշխող քաղաքական մեծամասնությունը, մեծամասնությանը ժողովրդի քվեն ստացած ուժին, ասում է գնացեք, չգիտեմ քանի տոկոս թանկացած սող կերեք եւ չգիտեմ լացեք, ինչ արեք, եթե մենք հիմա սկսենք այս դիսկուրսը անել եւ խորանալ թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ անի, ես կարծում եմ մենք շատ հեռու կգնանք, դրա համար ես առաջարկում եմ ես քննարկման մեջ չմտնենք թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ պետք է անի, մանավանդ պարոն Վարդանյանի հետ կապված։ Նաեւ երեք էլ մի շատ վտանգավոր արտահայտություն այստեղ հնչեց պարոն Գեղամ Մանուկյանի կողմից, ես կարծում եմ պարոն Մանուկյանի կողմից դա արդեն ավանդույթ է դարձել, երբ որ լեզուն մտքից առաջ է անկնում, այսինքն ի՞նչ է նշանակում ասել, որ անկախության օրվա միջոցառմանը բաժանվել է ժողովուրդը երկու մասի, մի մասը ժողովուրդներ, մի մասն էլ անհասկանալի մարդիկ էին, որոնք նստած էին հրապարակում։ Դուք գիտեք, որ այդ հրապարակում հրավիրված էին օրինակ զոհված ինձարարողների, վիրավորված ինձարարողներ եւ պատերազմին մասնակցած մարդիկ։ Այսինքն դուք այդ մարդկանց եք ասում, ի՞նչ եք ասում, դուք հասկանում եք ի՞նչ եք ասում։ Դուք հասկանում եք, որ ռեալ կյանքում հենց ձեր համար սա կարող է շատ վտանգավոր հետևանքներ ունենա։ Այսինքն ինչի մասին ենք մենք խոսում։ Ես կոչ եմ անում բոլորիս հասկանալ ինչ ենք խոսում, կոչ եմ անում բոլորիս, որ մեր լեզուները մեր մտքից առաջ չեն գնի, հարգելի գործընկերներ, արժևորենք խոսքը, որովհետև ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, դա իր հետևանքը դրական կամ բացասական իմաստով ունենալու է։ Եվ պարոն Մանուկյան, վերադառնալով ձեր հարցին, ես գիտեմ, որ դուք չեք սիրում, որ հարցերից շեղվում են, կներեք դրա համար, բայց այս թեման ծնվեց նաև ձեր հարցի պատասխանի ընթացքում։ Պարոն Մանուկյանը, ես միշտ ասում եմ, որ պարոն Մանուկյանը քայլող ինստիտուտ է, որովհետև ամենակրտնաջան աշխատող մեր падգամավորներից եղել եւ ամենաարդյունավետ,
Այս իմաստով ես պատիվ կունենամ այսօր քվեարկելու ձեր օգտին, պարոն Մանուկյան, եւ շնորհակալ եմ ձեր թեկնածությանը, որ համաձայնություն տալու որպեսի քաղաքացիական պայմանագիր առաջադրի ձեր թեկնածությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ազգային ժողովի նիստը մեծարգո նախագահող, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Մանուկյան, ես նույնպես գիտեմ, որ ձեր ամենաչսիրած բանը երևի թե թեմատիկ քննարկումներից շեղվելն է, բայց դուք էլ ինձ գիտեք ու այստեղ վերջին օրերին հնչած տարատեսակ ելույթներին չանդրադառնալ չէի կարող, հատկապես նաև այսօրվա քննարկման կարելի ասել առանց կդարձած Էլնար Վարդանյանի տված հարցին։ Տիկին Վարդանյան, հատուկ ձեզ համար, այս նկարում Հակոբ Հակոբյանն է, ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի Հանրապետական կուսակցությունից։ Այս նկարում Խոսրով Հարությունյանն է, նույնպես Հանրապետական խմբակցությունից պատգամավոր, երկար տարիներ նաև այլ բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած։ Այն արտահայտությունը, որ դուք վերագրեցիք մեզ, «Միսը թանկա թող կարտոֆիլ ուտեն», ձուլվել, ծնվել, երկնվել է տիկին Վարդանյան այս երկու շատ հարգելի անձանց ձեռամբ։ Այս երկու անձիկ, եթե թույլ կտաք շարունակել այս փոքրիկ պատմաքաղաքական էքսկուրսը, ներկայացրել են այդ պահի դրությամբ, այդ հայտարարությունը երկնելու պահի դրությամբ, ահա այս մարդու, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի քաղաքական հենարանը, նրա քաղաքական թիմը։ Բայց մի աստիճանել ավելի խորանամ այս շատ փոքրիկ ու շատ հակիրճ ձեր թույլ տվությամբ իհարկե պատմաքաղաքական էքսկուրսում, Սերժ Սարգսյանն էլ իր հերթին հանդիսանում է այս մարդու, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի իրավահաջորդը, ընտրված իրավահաջորդը։ Հասկանում եք, այդ կարտոֆիլը, «Միսը թանկա կարտոֆիլ կերեք» արտահայտությունը չի երկնվել հենց այդ երկու հարցազրույցների ընթացքում, չի երկնվել Խոսրով Հարությունյանի և Հակոբ Հակոբյանի այդ երկու հարցազրույցների ընթացքում։ Դա այսպես Ռոբերտ Քոչարյանի գծից, Ռոբերտ Քոչարյանից սկսած, միջև հենց այդ 2017 թվականի այդ չարաբաստիկ հարցազրույցը պարոն Հակոբ Հակոբյանի եղել է Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունների վարած քաղաքական գիծը, որովհետև այո, ժողովուրդը պիտի ուտեր կարտոֆիլ ու միս չուտեր, որպեսի շատերը Կիպրոսում օֆշորներ ունենային։ Կիպրոսը ասեցի, հիշեցի, պարոն Մանուկյան, ասում էիք Կիպրոսում